Մերտահավարում այս պահին ես կզրուցեմ լրագրող իմ գործընկեր Գուրգեն Խաժակյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Երեկ իսկապես հրաշալի օր էր։ Նախ տոնն էր իսկապես, վարդավառն էր, Քրիստոսի պայծառակերպության տոնն էր։ Ծիրանը օրհնեցինք եւ տրվեց ոսկե ծիրանի մեկնարկը։ Կինոփառատոն, որն արդեն Երևանը հյուրընկալում է 12-րդ անգամ։ Կինոփառատոն, որին այս անգամ հյուրընկալվել են բազմաթիվ հյուրեր եւ նշանավոր դեմքերի թվում կարելի է ասել երկու հրաշալի կանայք՝ Օռնելա Մուտի եւ Նաստասիա Կինսկի։ Նաստասիա Կինսկին առայժմ թողնում ենք հանգիստ, խոսում ենք Օռնելա Մուտիի մասին, որովհետեւ ես ինչպես հասկացա, երեկվա ձեր հանդիպումից նույնիսկ կարելի է ասել, բացառիկ իսկապես հանդիպում էր եւ բացառիկ իրադարձություն ձեզ համար։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ այդ բոլորը, որ դուք ասեցիք, այդ տոները երատոն ստացվեց, քառատոն ստացվեց, կամ ինչ մեր լեզվով ասած, իսկապես բոլորը շատ կարևոր էին, մի փոքր վերապահումով վերաբերվում վարդավառին, սա արդեն խնդիր է դառնում, որ ուղղակի մի քիչ չափահասնում են եւ ասենք այդ ջրելու բանի ինչ որ երևի նորմավորում կամ կանոնակարգում պիտի մտցվի։ Ինչ վերաբերվում է ոսկե ծիրանին, օգտվելով առիթից նորից պիտի խորին շնորհակալություն ասեմ, որպես պարզ մի հայ մարդ ձեր թույլտվությամբ մտավորական, այ մտավորական շնորհակալություն հայտնեմ Արություն Խաչատրյանին, մշակույթի նախարարի նախարարության, բոլոր նրանց եւ իհարկե Վիվասելին, հա, որ այդ փայլուն նախագծի համար, որ այս տասնյակ տարվա ընթացքում հսկայական է դրա դերը, երկու խնդիր կա շատ կարևոր։ Առաջինը, որ երկրի ներսում ընդհանուր կուլտուրան, որի այսօր ցավոք մենք պակաս զգում ենք այն ամենը, եւ ասենք այդ մակարդակը մշակույթին դուրում եւ կենցաղային եւ ընդհանուր բարձրացում է, շատ նպաստում է եւ երկրի, այսպես ասած, բրենդինգը, հարահրճակումը հայ արվեստի, Հայաստանի կինոյի լեզուն, գիտեք, կինոյի, սպորտի, ասենք, աշխատության լեզուն, նա, այսինքն, որևէ քաղաքական բանից վեր է, ճանաչում են բոլորը, նա ունիվերսալ է, սահմաններ չունի, եւ ինձ համար, ես միշտ ասել եմ, որ մեր զույգ պետությունների համար այսօր լրջագույն խնդիր է, ոչ պակաս կարևոր, ասենք, ռազմական ախտանակներից, երկրի ճիշտ ներկայացումը, ինչու՞ չէ, երկրի PR-ը PR-ը միշտ չէ, որ լավ բան է, հա, բան արտերկրում, եւ իհարկե ոսկե ծիրանը սրանում հսկայական դեր է խաղում, կային նաեւ ուրիշ, ասենք, փառատոններ, մրցույթներ, օրինակ Արամ Խաչատրյանի մեջ, մի այլ հանճարի ուրեմն կատարողների մրցույթը եւ փառատոնը, այդ դրանք կոչված են երկիրը ներկայացնելու, եւ լավագույնս արդեն կայացած փառատոնները ներկայացնում են։ Ինչու ավելի Օռնելա Մուտին, շատ հետաքրքիր հարց է, գիտեք, զգացական հարց է, եւ մի քանի սերունդ, չգիտեմ, նախորդ դարի մարդկանց համար նախորդ դար, մի քիչ, գիտեք, այսպես շատ արխայիկ է հնչում, մանավանդ որ 60-ամյա Օռնելա Մուտին նամս, բացարձակ չես պատկերացնում, որ նա 60 տարեկան է անցնելով առաջ, որպես մարդ, ձեր թուկտուկությամբ, որպես տղամարդ, ասեմ, որ երբ նրան երեք նվիրեցի Մամուլի Ասուլիսին գեղեցիկ սպիտակ վարդերի մի ծաղկեպունջ, այսպես, ինչպես միշտ ուրեմ, աչքի ընկնելով, կամ չգիտեմ, այսպես հանդգնություն ցուցաբերել, դե ժուրնալիստը պիտի մի քիչ հանդուգ լինի, միայն ժուրնալիստիկայի մեջ չէ, հետո թարգմանիչ տղային, որը պարզվեց լավ ընկերս էր արտգործ նախարարությունից, վայեն ասել է, ասես տղան, որից մոտեցավ տղան, հա, 53 տարեկան տղամարդը, որ մոտեցավ ինձ, ահա կադրերն ենք մենք տեսնում հենց այդ պահը, երբ դուք ծաղիկներ ունեք, այո, ես որ մոտեցա իրեն, ինձ ասել է այդ տղան դողում էր, այդ տղան դողում էր, հիմա ես իրեն ասում եմ, որ ինքը համբուրեց ինձ երկու անգամ, իրեն ասում եմ, որ գիտեք, հիշապատ չեմ լողանա, որ այդ տանսին ինքը ասեց, խնդրում եմ լողացեք, այդպես Օռնելա Մուտին մի դա, այո, մի դարաշրջան է, մի էպոխա է, մի մնացել է նա կանացի, շատ գեղեցիկ եւ շատ պարզ շփման մեջ, գիտեք, դե մեկ բոլորս ֆիլմեր նա շատ է ունեցել, լուրջ ֆիլմեր է տեղը, բայց չգիտես թե ինչու երևի օրինաչափ է, որ բոլորս մանավանդ Հայաստանում, մանավանդ տղամարդիկ հիշում են Ադրիանո Չելենտանու հետ, հիմա հայերեն թարգմանել, ելել երկրի եթերում օտար լեզու ասելով, բայց Ուկրաինա ստրապցիո ենք այդ ֆիլմը հիշում այդտեղից, եւ այդպես ուղակի համաշխարհային մշակույթի, գիտեք, ինչ որ նոստալգիկ բաներ իհարկե այդտեղ կար, բայց անշուշտ
այդ կալիբրի աստղերի գալը, նորից եմ ասում, փառք ու պատիվ մեր տղաներին 185 Խաչատրյանն ուրեմն պարոն Ռաֆ Իրիկյանին, որ կարողացան այդ աստղերին բերել, որտեվ ասենք այսօր արդեն ես հետևում եմ համաշխարհային նաև մամուլը եվրոպական մասնակից բոլորը գրում են, որ Օռնելա Մուտին եւ Հոլիվուդի աստղ Նաստասիա Կինսկին, այ երկուսն էլ Նաստասիա Կինսկին իր հայրը Կլաուս Կինսկին, մեծ մեծ դերասաններ են, դերասանական գերդաստաններ են տրադիցիաներով եւ իսկապես այսօր շատ շատ լավ է, շատ գեղեցիկ է ամեն ինչը եւ այնքան գեղեցիկ է եւ Նաստասիա Կինսկին եւ մանավանդ, ու ասեմ դա իմ տուությունը, Օռնելա Մուտին եւ բացման եւ ասան շատ պարզ է, շատ մարդամոր մեր հայրի մասին շատ լավ խոսեց, այդպես շատ բանով 15 թվականի ուրեմն վերաբերյալ այսօր ունիս կուզում է իրենս անմորուկը նվիրեի փակցնեի, բայց ուղղակի իր այդ իմպրեսարիո մենեջեր կոչվածը, հա, մի քիչ շատ այդպես նորից ամենայն հարգանքով, բայց բավականին այդպես կարծեմ, որ երբեմն նա իր ուրեմն լազորությունները չափազանցնում է, անցնում է եւ երեք այդ կարմիր գորգի վրա այդպես իզոլացնում է, որ նույնիսկ ասենք բրբրթելով Օռնելային, որ Օռնելան նույնիսկ շրջվեց, ասեց, այդ այս ինչ է սա հայերեն թարգմանած է, բայց իրականում էս ամեն ինչը հրաշալի է եւ սա հաջողախոսություն չի, ես Ոսկե Ծիրանի հետ չեմ աշխատում, այնտեղ ինչ որ շահեր չունեմ, շնորհակալ եմ եւ շատ կարեւոր է, դե իսկ երկու օր է քաղաքը խոսում է Օռնելա Մուտի, Նաստասիա Կինսկի մասին, այդպես ուղղակի գեղեցիկ է, այդ բոլորը գեղեցիկ է։ Հաստատապես շատ տղամարդիկ Հայաստանում նախանձով երեք նայեցին այդ դրվագին, երբ նա ձեզ համբուրեց։ Երկու անգամ։ Երկու անգամ։ Այդ դեպքում երկու շաբաթ պետք է չլողանաք եւ ոչ թե մեկ։ Լավ, ընդհանրապես խոսեցիք Ոսկե Ծիրանի նշանակության մասին մեզ համար, խոսեցինք Օռնելա Մուտիի մասին, դա կարելի ասել, որ պատանեկական նույնիսկ երազանք էր, որը իրականություն դարձրի։ Գիտեք, մի քիչ դուք արդեն այլ կտրվածքի, այլ ուրեմն հատույթի հարցերի եք մոտենում, իսկապես առաջերտին, չգիտեմ, տղամարդ թե կին այդտեղ բան, բայց առաջերտին այստեղ բարձր կուլտուրայի պրոֆեսիոնալիզմ, մի քնքշության, կանացի քնքշության, ես մեր աղջիկներին, իմ հարգելի եւ սիրելի գործընկերուհիներին, այսպես շատ պես աշխատելով հայկական ադաթը եւ նամուսը, որոնք շատ կարեւոր են իհարկե, պահպանելով ասել, որ կինոաստղը, չգիտեմ, Չելենտանոյի հետ ինչ-ինչ դրվակներում է նկարվել, ինչ արա, բայց տեսեք ինչքան համեստ եւ կանացի եւ քնքուշ է, անպայման, չգիտեք, լուրջ դեմք, հմայիչ, լուրջ դեմք, այսպես ծանր ունենալ, որպեսզի բարոյական կամ քնքուշ թվալ, տեսեք ինչքան պարզ է սա, օրինակ է, ասեն, հարգելով, խոնարհվելով հայ կնոջ առաջ, հայ օրիորդի աղջիկ առաջ, բայց կարող ենք եւ չվերցնել օրինակ ու էստեն լավագույն, ասեն, եվրոպան եւ եվրոպական մշակույթը միայն այն բաները չեն վատ, որ անվարակում են որոշ վայր հայեր ասելների, ոչ թե իրական, այլ վայր ասել կողմից, այնտեղ սքանչելի բաներ կան, որ կարող ենք ու պետք է սովորենք, սա է։ Ոսկե Ծիրանը իհարկե կայացած արդեն կինոփառատոնը 12-րդ անգամ է անցկացվում, հրաշալի է, որ գալիս են մարդիկ, որոնք ծանոթանում են մեր երկրին եւ նշում են, որ սա գուցե եւ առաջինայցն է, բայց հաստատապես վերջինը չի լինի, անգամ Օռնելա Մուտին նշեց, որ մեծ սիրով կմասնակցեր Վարդավառի այդ տոնակատարությանը, պարզապես ջանք չէր խնայել, որպեսզի հրաշալի տեսք ունենա ներկայանալու լրագրողներին։ Այնպես որ կարծում եմ արչևում դեռ 13, 14, 20-րդ անգամ Ոսկե Ծիրանը կլինի եւ մեծություններ կլինեն Հայաստանում։ Իդեպ, ում կցանկանայիք ենթադրենք, թե հաջորդ տարի տեսնել մեր երկրում։ Ինձ թվում է, սիրելի Մարինե, դրա պատասխանը այնքան պարզ է, որ Օռնելա Մուտից հետո Ադրիանո Չելենտանոյին իհարկե։ Հրաշալի է, այ այստեղ ես լիովին համամիտ եմ։ Դե ինչ, շնորհակալություն, շնորհակալություն, որ հյուրընկալվեցիք մեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես նշեմ, որ մեր տաղավարում զրուցում էի լրագրող Գուրգեն Խաժակյանի հետ։